անկախությամբ վերացում եւ ինչպես է այս ծրագրից բխում այն ամենը, ինչ իրենք անում են հիմա։ Կարդում եմ 004 շրջաբերականից։ Անհրաժեշտ է կենտրոնացնել ազգային ողջ ներուժը, որպեսզի Արցախը չդառնա այն գինը, որի հաշվին Ադրբեջանը կարող է ինտեգրվել Ռուսաստանի նախաձեռնելիք հավանական նոր միությանը։ Այդ նպատակով անհրաժեշտ է Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում սկսել նոր պայքար։ Կհիշեք են հայրենիքի փրկության պայքար, չգիտեմ, սրբազան շարժում, ինչ ասես դες վեհ անուններով պայքարները, սրա մասն էր։ Նկատի ունենալ նաեւ, որ Ռուսաստանը կարող է Արցախն իր ենթակայությանը ուղղակիորեն ենթարկելու սցենար մշակել եւ գործադրել այն։ Աշխատանք տանել, որպեսզի հավանական միության ձևավորման դեպքում Արցախի ու Հայաստանի ճակատագրերը լուծվեն որպես մեկ ամբողջություն։ Այսինքն, եթե որոշվի Արցախը ենթարկեցնել այլ պետության, որ ձեռի հետ Հայաստանն էլ ենթարկվի այդ պետությանը։ Բացի դրանից, ինչ է ասում նույն շրջաբերականը։ Ժամանակակից աշխարհում տեղի ունեցած անկախ պետությունների համարկման գործընթացները ազգային շահի դիտանկյունից երբեմն նաև ենթադրում են անկախության աստիճանի որոշ նվազում։ Այսինքն ասում են դե նորմալ է, այս դարում մոդա է, որ ինքնիշխանության մակարդակը նվազի։ Եվ ամենակարևորը, նրանք ասում են, այսինքն շրջաբերականում, միաժամանակ ակնհայտ է, որ որևէ արմատական խնդիր չի կարող լուծվել, մինչև չփոխվի Արցախի իշխանությունը։ Արցախի քաղաքականությունը չվերադարձվի ազգային ուղեգից, չվերականգնվի Արցախի գործոնը։ Սա հատված է 2022 թվականին ընդունված շրջաբերականից։ Եվ տեսնենք այս ծրագիրը, այսինքն մարդիկ հստակ ասել են իրենց ծրագիրը որն է։ Ղարաբաղում փոխել իշխանությունը, այնպես անել, որպեսզի եթե երաշխավորը որոշի Ղարաբաղը ուղիղ ենթարկեցնել իրեն, նաև Հայաստանը ուղիղ ենթարկեցնի իրեն։ Որովհետև ժամանակակից աշխարհում ինքնիշխանությունը չափազանց մեծ ճոխություն է մեր նման ժողովրդի համար։ Եվ տեսնենք իրենք ինչպես իրագործեցին իրենց ծրագիրը։ Ինչպես նշվում է, առաջին քայլը Ղարաբաղում իշխանությունը փոխելն էր։ Եվ նրանք դա արեցին։ 2023 թվականի որ ամիսն էր, օգոստոսի վերջն էր։ Նրանք ստիպեցին, որպեսզի Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, նրանք իրենց թիմակիցները Ղարաբաղում Հայեղափոխական դաշնակցությունը, Քոչարյանական ուժերը, Սերժ Սարգսյանական ուժերը այստեղ զուգահեռ հանրահավաքների քաջալերման ներքո, ես այսօրվա պես հիշում եմ, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը կանգնած էին մեզ համար Ազատության հրապարակում, իրենց համար Թատերական հրապարակում, ասում են շատ ուրախ ենք, որ Ղարաբաղում իշխանություն փոխվեց, հուսով ենք նույնը կլինի նաև Հայաստանում։ Եվ ինչ եղավ դրանից հետո, արդյոք Ղարաբաղը ենթարկեցվեց իր աշխավորին եւ Հայաստանն էլ հետը, ոչ։ Դրանից 10 օր հետո իրենց դրածոն այնտեղ ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթուղթը։ Սա է տեղի ունեցել, սա է բխել ընդդիմության ծրագրից։ Ընդդիմությունը ծրագրում էր մի բան, ստացել ենք Ղարաբաղի հայաթափում, լիակատար։ Բայց նրանք այնքան զուրկ են ինքնարեֆլեքսիայի հնարավորությունից, որ իրանք չեն փոխել իրենց ծրագրերը։ Հիմա իրանք ուզում են նույնը անել Հայաստանում։ Նրանք ուզում են Հայաստանում փոխել իշխանությունը եւ Հայաստանը լուծարել, որովհետեւ, ինչպես կրկին ես պետքա ցիտեմ, ասում է 004 շրջաբերականում ժամանակակից աշխարհում տեղի ունեցած անկախ պետությունների համարկման գործընթացները ազգային շահի դիտանկյունից երբեմն նաև ենթադրում են անկախության աստիճանի որոշ նվազում։ Ես չգիտեմ ով ասա գրել, բայց մենք քաղաքականապես կտրելու ենք այս գրողի ձեռքը, որ ինքը sense հիմար մտքեր էլ չկարողանա գրել։ Իսկ ո՞նց ենք կտրելու։ Մենք պիտի թույլ չտանք, որպեսզի պատերազմի եռագլուխ կուսակցությունը, եւ պարոն Մինասյանին շնորհակալ եմ, այստեղ մարդը անկեղծ, իրական ես պետքա խոստովանեմ եւ ես ընդհանրապես չեմ երեսպաշտություն չեմ անում, անկեղծ եմ ասում։ Արծվիկ Մինասյանը իմ սիրած դաշնակցականն է բոլոր ժամանակների։ Որովհետեւ այդ մարդը ազնիվ է, մարդը ստեղից եկավ, ասեց Ժորժ ջան, մենք բոլորս իրար հետ ենք։ Սամվել Կարապետյանն էլ, Քոչարյանն էլ, Սերժ Սարգսյանն էլ։ Մարդը ազնիվ է, որովհետեւ ինքը ուրիշ որում միակ ազնիվ մարդն է, որովհետև ինքը չի կարող ասել իրար հետ չենք, որտեղ ինքը Սերժ Սարգսյանի նախագահության օրոք նախարար աշխատել, այդ նույն ընթացքում Սամվել Կարապետյանի հարազատ եղբայրը այստեղ նստած էր որպես ՀՀԿ խմբակցության պատգամավոր, դրանից առաջ էլ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար, Քոչարյանի խմբակցության անդամ է, այն ինչ խնդիր կա ասենք։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ նրան, թե
ինչ են ուզում անեն հիմա մեր ընդդիմադիր գործընկերները։ Տեսեք, պարոն Խաչատրյան, Արթուր Խաչատրյանը ինչ հետաքրքիր ելույթ ունեցավ։ Եկավ սկզբից պնդեց, որ իրենց ընտրվելու դեպքում պատերազմ չի լինելու։ Հետո դրանից մեկ բառ հետո հիմնավորեց, թե ինչու է իրենց ընտրվելուց հետո պատերազմ լինելու։ Որտեղ պարոն Խաչատրյանը անդրադառնալով նախած ստորագրված խաղաղության պայմանագրին, ասաց դե հաստատված ոչ մի թուղթ չկա։ Ինչով ապացուցեց։ Դուք ասացիք դե հաստատված վերջնական ոչ մի թուղթ չկա։ Ինչով դուք ապացուցեցիք մեր պնդումն առայն, որ դուք, եթե գաք իշխանության, դուք պատրաստվում եք վերաբանակցել նախաստորագրված խաղաղության պայմանագիրը։ Այսինքն, եթե պատկերացնենք այն մղձավանջային սցենարը, ըստ որի դուք կալուգացի օլիգարխի Զարմիկը եւ Քոչարյանը եկել եք իշխանության, չգիտեմ, կոալիցիոն համաձայնագիր եք կնքել, Քոչարյանին էլ ընտրել եք վարչապետ, ինչ եք անելու։ Անդրանիկ Քոչարյանին չէի դեպ, Ռոբերտ Քոչարյան։ Դե հա, ինչ եք անելու։ Դուք նախ հայտարարելու եք, նախ մի հատ Պարոն Խաչատրյան, չեք զգում, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում եք։ Դուք եք խանգարում զեկուցողին, ուրեմն դուք եք խանգարում եւ ձեզ նախազգուշացում եւ խնդրում եմ այլևս չընդհատել զեկուցողին։ Պարոն Քոչարյան, խնդրում եմ չարձագանքել։ Շնորհակալություն։ Հա, այդ մղձավանջային, այդ դժոխային սցենարում ի՞նչ է տեղի ունենալու։ Դուք, պարոն Խաչատրյան, հստակ մատնեցիք ինչ է տեղի ունենալու։ Դուք գալու եք, ասելու եք, դե քանի որ խաղաղության պայմանագիրը նախաստորագրված է, ստորագրված չի, մենք այդ տեքստը չենք ընդունում, Իշխան Սաղաթելյանն էլ ձեր դաշնակցության ժամանակին ասում էր դա հայանպաստ չի, Արմեն Ռուստամյանն էր ասում, ոչ մի հայանպաստ բան չկա։ Ասելու եք մենք վերաբանակցելու ենք։ Այլ կերպ ասած, դուք չեղարկելու եք Վաշինգտոնյան խաղաղության հռչակագիրը, որտեղ այդ հռչակագրի կոնտեքստը ինչից էր։ Հիշեցնեմ էլի, Վաշինգտոնում ստորագրվել է խաղաղության հռչակագիր, նախաստորագրվել է խաղաղության պայմանագիր եւ նաեւ հռչակագրի շրջանակներում ամրագրվել են մի շարք պայմանավորվածություններ, որ Հայաստանն ու Ադրբեջանը աներկբայորեն ճանաչում են, վերահաստատում են ճանաչումը միմյանց տարածքային ամբողջականության Ալմատայի հռչակագրի հիման վրա, բ սկզբունքներն են ֆիքսում ապա շրջափակման տարածաշրջանային ենթակառուցվածքների, մեզ հայտնի շատ հայանպաստ սկզբունքների ներքո, հայ-ամերիկյան էլ թրիփ նախագիծ է լինելու։ Դուք գալու եք իշխանության, ասելու եք այս ճարտարապետությունը եւ հիշեցնեմ, այս վերջին 8 ամիսը նկատած կլինեք, սահմանին ոչ մի կրակոց չկա։ Այդ ուղղակի այդպես չի, էլի, այդպես է, որովհետեւ Վաշինգտոնում մենք խաղաղության հռչակագիր ենք ստորագրել։ Դուք գալու եք, ասելու եք, այս խաղաղության ճարտարապետությունը ազգային չի, ազգանպաստ չի, ազգանվեր չի, քոչարյանական չի, ուժեղ չի, իրական չի, ազնիվ չի, պարկեշտ չի։ Եվ ասելու եք, վերջ մենք հրաժարվում ենք այս խաղաղությունից, որովհետեւ ձեր դա ասելը ավտոմատ ստացվում է հրաժարվել խաղաղությունից։ Ինչ է տեղի ունենալու դրանից հետո։ Լավագույն դեպքում վերադարձ նախա Վաշինգտոնյան իրականությանը, երբ որ տարեկան տասնյակ զինվորներ էին սպանվում սահմանին, իդեպ ձեր խաղաղության տարիներին 94 թվականից մինչև 2018 թվական գիտեք քանի զինվոր է սպանվել։ 490։ Ձեր քոչարյանական եւ սերժական խաղաղ տարիներին կամ Տեր-Պետրոսյանական։ Հա, ու պատերազմա լինելու, Ժորժ ջան, սա շանտաժ չի հասկանում եք, սա պարզ պատճառահետևանքային կապ է։ Հիմա կա խաղաղության ճարտարապետություն։ Այդ ճարտարապետության շնորհիվ 2 տարուց ավել է մեր սահմանին եղել է 0 զոհ։ Եթե դուք հրաժարվելու եք այդ ճարտարապետությունից, իսկ դուք ասում եք, որ հրաժարվելու եք այդ ճարտարապետությունից, վատագույն